այս պահին եղած կարևորագույն գործիքն է ներկայանալու մեզ ձայն տված քաղաքացիներին, այդ 33,500-ից ավելի անձանց։ Ինչ վերաբերում է մանդատների վերցնել չվերցնելուն, սա մենք հայտարարել ենք, որ ազգային ժողով անցած ուժերի ընդդիմության ներկայացուցիչների որոշելիքն է։ Անկախ նրանից նրանք կվերցնեն մանդատները, թե չեն վերցնի մանդատները, ունեն հնարավորություն քաղաքական կամք դրսևորելու պայմաններում օգտվել են վիճակից, որը ստեղծվել է, այսինքն 2/3-ը, որը այսօր չունի քաղաքացիական պայմանագիրը, 2/3-ը, որը որ չունի, մանդատներ վերցնելու պարագայում էլ կարելի է կանխարգելել այդ 2/3-ով որոշումների անցկացումը, եւ այստեղ ամենակարևորը սահմանադրական փոփոխությունների մասին է հարցը, եւ մանդատներ չվերցնելու դեպքում էլ բնականաբար այստեղ այլ հարց չի առաջանում, որովհետեւ չկան ուղղակի պատգամավորներ, թափուր են այդ տեղերը մնում եւ իշխող քաղաքական ուժը չի կարողանալու ուրեմն գործող կարգավորումների լույսի ներքո այդ օրենքի նախագիծը անցկացնել ազգային ժողովում։ Այսինքն սա կախված է լինելու բացառապես այս պահին պաշտոնապես հայտարարված երկու ընդդիմադիր ուժերի մոտեցումներից եւ նրանց բնությունից։ Ինչպես ես այդ հարցը չէի ուզենա քննարկել, որովհետեւ կարծում եմ, որ դա կախված է լինելու ուժերի նաեւ կոնֆիգուրացիայից, թե ինչ կլիներ։ Այս պահին մենք ունենք առկա իրողությունը։ Երկու խոշոր ընդդիմադիր ուժ գտնվում են ազգային ժողովում եւ իրենց որոշելիքն է մանդատները վերցնել թե ոչ։ Մենք հիմա այդ հարցը չենք քննարկում, պարզապես մենք ունենք այն, ինչ ունենք։ Պարոն Դեմյան, նա միացության թվերին չի միացավ այնպես քաղաքական ուժերի, որոնք դիմացի հայտարարություն տարածեցին եւ այդտեղ բերար նույնիսկ կար վարդերից 5 ուժ միացության թվերը չկա։ Սա հատուկ պատասխան է ու նաեւ այս օրին արդեն հետազոտական ֆոնին վերադարձ են հնչում որոշ ուժերի, այդ թվում ձեր նկատմամբ, որ այստեղ որ ասում են միացության թվերը ձայն փոխիացնելու համար տեսան, որ ապացուցած, որովհետեւ դուք շուրջ 2% ձայն վախտորեն փոխիացրի, այսինքն չանց է ճարտարացի շեմը, չնայած որ դուք եք վստահ փոխնետարից, որ ստուդիացիություն կլուսնեք փոխնետարը, ճիշտ է շեմացի կասած հանցնեն։ Ես կարծեմ Դավիթ Անանյանն ստուդիական դրամ ինչ-որ ասում, չի հնչել նման բան, այդ հստակ ասեմ, որ չի հնչել նման բան։ Ասում եմ մասով դուք եք որ անցնել այս տեմպոժերն մասով միշտ։ Երկու հարց են։ Հա, շատ լավ, շնորհակալություն։ Երկու հարց հնչեցեցիք, առաջին ես կպատասխանեմ, երկրորդին պարոն Գալստյանը։ Կապված հայտարարության հետ։ Ես նշեցի, երեք մենք տարածել ենք հայտարարություն, ողջունել ենք միացել 6 ուժերի հայտարարությունը եւ ընդհանրապես ընդդիմադիր, եթե կա ընդդիմադիր պայքար, այդ ընդդիմադիր ուժերը պայքարում են եւ պայքարն ուղղված են դրությունների ամբողջ ճանաչման, մենք դա ողջունում ենք։ Մենք հայտարարությունից զատ, նորից եմ կրկնում, երկու այն ուժերից մեկն ենք, որոնք իրավական պայքար են սկսել եւ process են սկսել եւ վերահաշվարկի մասով եւ առավել եւս կենտրոնական ընտրական հանձնաժողով դիմում ներկայացնելու մասով։ Սա շատ կարեւոր արձանագրում է։ Ընդունում եմ նայեք այդ հայտարարությունը, տեսեք որ ուժերն են սկսել։ Չէ, ես ուզում եմ ասել, որ պետք է արժևորել եւ առավել արժեքավորեն այն քայլերը, որոնք արվում են իրավական դաշտում, որովհետեւ իրավական դաշտում արված քայլերը բերում են իրավական հետևանքների։ Եվ մենք որպես քաղաքական ուժ նաեւ տարածել ենք հայտարարություն, ինչպես հունիսի 8-ին ընտրություններին անմիջապես հաջորդ օրը, չընդունելով ընտրության արդյունքները, այնպես էլ հունիսի 15-ին։ Ոչ մի բան չի խանգարում, սա ուղղակի մեր մոտեցումն է եւ կարծում եմ այդ մոտեցումը նաեւ համահունչ է այդ հայտարարությանը, բացեք երկու տեքստերը նայեք եւ փորձեք տեսնել։ Շատ կոշտ հայտարարություն։ Տեսեք, հայտարարությունը քաղաքական բնույթի է, մեր հայտարարությունը քաղաքական բնույթի է, 6 ուժերի հայտարարությունը եւս քաղաքական բնույթի է եւ մենք ողջունել ենք այդ հայտարարությունը։ Սրանով ես կսահմանափակվեմ։ Չէ, մենք հստակ ճանապարհ ունենք, որը որ կանխորոշել ենք մեր ուժի համար, եւ այդ հստակ ճանապարհով գնում ենք առաջ։ Հիմա յուրաքանչյուր քաղաքական ուժ ներքին քննարկումների, բանակցությունների եւ այլն ասում ինքն է որոշում ինչ ֆորմատով, ինչ ձևաչափով դա իրացել։ Ես կարծում եմ միասնաբար է։ Այո, մենք միասնական թևեր ենք եւ միասնականացել են երկու քաղաքական ուժեր, Շահ Դաշինքը եւ միասնական թևեր կուսակցությունը, ու լավ ճակատ են կազմել եւ այդ ճակատով առաջ ենք տանում պայքարը։ Հիմա փոշիացման մասին ներողություն, քանի որ հնչեց։ Ասեք, հա։
որ այն ուժերը, ովքեր որ իրապես կարծում են, որ անհատությունների արդյունքները պետք է անվավեր ճանաչի, թող անմասն չմնան, միանան, հիմա գործընկերոջը չեսարցին շարունակություն, ինչպես է ստացվում, որ պիտի ձեզ միանան, բայց այդ վեց կուսակցությունների հայտարարությունները, որոնք նաև ըստեյության գաղափարապես ունեն տարբերություն, նույն ճակատում չեն գործում, հակադիր վեբերներում են եղել շատ ժամանակ միացել են հայտարարություն են տարածել, բայց դուք չեք միացել ու հիմա էլ հեռավորում որ իրենք պիտի միանան։ Տեսեք, բոլոր ուժերը, նաև հայտարարություն տարածած ուժերը, խոսում են, այսինքն այն ընդդիմադիր ուժերը, ովքեր խոսում են ընտրությունների մասին, խոսում են դրանք չընդունելու, անվավեր ճանաչելու եւ վերաքվեարկություն նշանակելու process-ի մասին։ Ճիշտ է։ Իրավական գործընթաց սկսել են այդ ուժերից երկուսը։ Իրավական գործընթաց։ Այսինքն խոսել մեկ բան է եւ իրավական process սկսել է այլ բան է։ Հիմա պատասխանեմ հարցին։ Իմ կոչը վերաբերում է նրան, որ բոլոր ընդդիմադիր ուժերը, ովքեր հաշտ չեն ստեղծված իրավիճակի հետ, անմասն չմնան իրավական process-ից։ Կլինի դա համատեղ դիմում ներկայացնելու ճանապարհով, կլինի առանձին, որովհետև օրենքը դա նախատեսում է, առանձին սահմանադրական դատարան գանգատ ներկայացնելու ճանապարհով։ Էական չէ տանեն առաջ այդ իրավական process-ը եւ տեր կանգնեն իրենց տված ձայներին։ Սրա մասն է մեր կոչը։ Միասնաբար, միասնական հայտարարությամբ, առանձին հայտարարությամբ երկու ուժ իրար հետ, 6 ուժ իրար հետ հանդես կգան, այստեղ մեծ տարբերություն չկա եւ էական նշանակություն չկա։ Շատ իրենք չլիներ, չէ՞ խանգարել։ Իսկ ինչի են քիչ։ Ինչի 17 ընդդիմադիր ուժից 2 ուժ ա դիմել։ Ինչի օրինակ մյուս 15 ուժերը գանգատ չեն ներկայացրել ընտրական հանձնաժողով, եթե Չէ, բայց հայտարարություն չէ տարածվեց դրա մասին։ Այդ հարցը խնդրում եմ դուք ուղղեք իրենց։ Դուք կարող եք այդ հարցերը իրենց ուղղել։ Մեզ շատ հնարավորություն եք այդ հարցով։ Մի փոքր էքսկուրսով նախորդ հարցի վերաբերյալ, երբ ասենք քաղաքական եւ իրավական հարցեր, հա, մենք